հիմա երազում եմ, որ իմ աչքերի փոխարեն կամերաներ, օբյեկտիվներ լինի, որ ուղղակի են սիրուն կադրեր ա լինում, որ եթե այդ ժամանակ փողոցում քայլում էին, ասենք, չգիտեմ, շունը նստած ա քարին, ասում էին, ինչ սիրուն է, ինչ գեղեցիկ ա, գուցե եւ ինչ ռոմանտիկ ա, հիմա ասում ինչ կադր ա եւ Ինտերնետում ես չինան եմ, ինտերնետում չէ, կյանքում էլ եմ ես չինան, ինձ մաման ա տենց ասում մանկուց, որովհետև չինացու նման աչքեր ունեմ։ Ես սիրում եմ, որ ինձ չինա են ասում ու ամեն ինչը կապում եմ չինա լինելու հետ, որովհետև մի քիչ երկակի ա ստացվում, բայց եթե չլիներ չինան, հաստատ Թրեզան այդքան ֆայմ չեր ունենա, որ կարելի էր բլոգ բացել։ 4 տարի առաջ մանկավարժական համալսարանում հայտնվեցի ու լրիվ պատահական էրգոթերապիա բաժնում, ինչի հենց այդ բաժնում, որովհետև անունը դուրս շատ էր եկել ու հայտում առաջինը այդ էի գրել։ Առաջին օրը լսարանում նստած 4 անծանոթ մարդկանց հետ ու պետք է հիմա մեզ բացատրեն, թե էրգոթերապիան ինչ է։ Առաջին ֆիլմը հաշմանդամություն ունեցող այդ բալիկի մասն է, որ իմ համագյուղացին էր, երկրորդ ֆիլմը խաղարկային է, նկարել ենք լրատվամիջոցների հաշմանդամ մարդկանց լրատվամիջոցների անհասանելիության մասին։ Հանդիպում վաղը հայտնի կդառնա առաջնության բրոնզե մեդալը։ Պատմամթերքի մասնավորապես պանդիշուկամ սահմանել առավել խիստ։ Էրգոթերապևտները աշխատում են ֆիզիկական կամ մտավոր խնդիրներ ունեցող անձանց հետ ու առօրյայում կամ ինչ-որ խնդիր, եթե խնդիրներ ունեն ֆիզիկական աշխատանքի հետ, մենք օգնում ենք նրանց հասնել մաքսիմալի։ Նորգեղին ինքը շատ վաղուց հիմնադրված գյուղ է, երևի 100-120 տարվա պատմություն ունեցող գյուղ է, իսկ այս հատվածը, որտեղ ես եմ ապրում, որտեղ ծնվելու մինչև օրս ապրում եմ, դա Բանավանդ թաղամասն է, որը հիմնադրվել է 1986 թվականին։ Լսել եմ, որ բոլորը բողոքում են, չգիտեմ, պայմաններ չկան, ջուր չկա, լուսավորություն չկա, երեխեքը մանկապարտեզ չունեն, փոշի ա, ծուխ ա, ես որոշեցի, որ չպիտի նստեմ ու բողոքեմ ինչ-որ տատիկների, պապիկների պես, պիտի այլ աշխատեմ, ինչ-որ բան անեմ, որովհետև բողոքել կարող ես միայն անելուց հետո։ Առաջի երկրորդ կուրսերում ահավոր վախում էի ինչ-որ ֆիզիկական ու մտավոր խնդիրներ ունեցող մարդկանցից, ու չէի վախում, բայց հետ էի քաշվում իրանցից շատ, բայց արդեն ժամանակի ընթացքում, երբ որ հմտություններ ես սովորում ինչ-որ, երբ որ գիտես, թե մարդկանց հետ ոնց շփվես, ինչ մեթոդներով, արդեն քիչ-քիչ հասնում ես այն մակարդակին, որ ասում ես, ինչի էի ես վախում կամ ինչից էի ես քաշվում։ թվականին էր առաջին անգամ, երբ գյուղում ստեղծվեց կամավորական խումբ, ինչքան երիտասարդներ հավաքագրվեցին, երիտասարդական գործնական ակումբը հիմնել էին մեր գյուղում, գնացի ու ասացի, որ ես ակումբի անդամ պիտի լինեմ պարտադիր, ասացին, որ տարիքային սահմանափակում կա, ինձ գաղտնի վերցրեք, վերջը շատ համոզվելուց հետո ստացվեց, որ ես դարձա այդ ակումբի անդամ։ Ծերանոցում տատիկին օգնում էի, որտեղ ուներ Պարկինսոնի հիվանդություն, ձեռքերը դողում էին, ջուր խմելու համար բաժակ ուղղակի հարմարեցրեցինք, սովորական բաժակը երկու կողմից բռնակներ սարքվեց, որ ինքը երկու ձեռքով վերցնի ու խմի, այսինքն շարժունակությունը մաքսիմալ քչանա ու հստակեցվի։ Կամ ուտելու համար ձողիկներ, հա, հյութը խմելու ձողիկներ, մի քիչ մեծ տեսակներ է, ձողիկները վերցվեցին, ինչ-որ սուպերի կամ ինչ-որ ջրիկ, ինչ-որ ուտելիքների համար։ Հետո կազմակերպության հենց ծերանոցի տնօրինության հետ խոսեցի, որ սեղանը անպայման փոխեին։ Խմբով որոշեցինք, որ պետք է չնստենք ու սպասենք ինչ-որ բանի։ Հավաքեցինք մեր սենյակ, աշխատասենյակը, լրիվ ձևափոխեցինք, խաղալիքները, գրքեր եւ այլն հավաքեցինք, վերեցինք այդ մեր սենյակը, աշխատասենյակը դարձրեցինք մանկական կենտրոն։ Որոշեցինք, որ պետք է չէ լուրջ մտածել մանկապարտեզի մասին։ Ես հիշում եմ, որ այնքան եռանդով էինք լցված, որ ամեն մեկս մի ժամում բերում էր 400-500 ձայն, ստորագրա հավաք էինք անում, տներով երեկոյան կապչուներ ինչ ժամի էր, հետո 2010 թվականին բացվեց մանկապարտեզը։
Միայն փաստը, որ մասնագիտությունը 7 տարի է ինչ Հայաստանում կա, շատ դժվար է կազմակերպություններին ամեն անգամ ներկայացնել, թե էրգոթերապիան ինչ է ու հասնել նրան, որ մարդիկ այդ կազմակերպությունում հասկանան, որ մենք էլ կարող ենք աշխատել ու մեր աշխատանքը ինչ-որ օգուտ է բերում։ Լինելով էրգոթերապևտ, դու այդ ամեն ինչը անում ես քո ձեռքով։ Այսինքն չես կարող տանել պատվիրել ինչ-որ մեկին, որ քո համար սարքի։ Դու ինքդ բոլոր պարամետրերով պետք է չափես, դնես, սարքես, կարես։ 6500 բնակիչ ունեցող համայնքի համար մի խաղար ապարատ ինչ է, որ չկա, որոշեցինք, որ պետք է գրանտային ծրագիր գրենք, 500,000 դրամ շահեցինք։ Երեխան խաղում էր ցեխերի մեջ, ուղղակի եկել ենք այդ տարածքը մաքրել ենք, մի երկու կարուսել ենք դրել, որ մաքրում արթավարի խաղան երեխաները, ինչ-որ լուրջ բաներ չեն կարել դեռևս այդ լրջությանը մեծ փոփոխություններին չեն հասել։ Բլոգ ստեղծեցինք, որ ստեղծեցի ավելի ճիշտ, որտեղ լրիվ անցյալում կատարված մեր փորձերը, մեր պրոյեկտները, այդ ամեն ինչը կուրսեցիները, թե ցածր կուրսեցիները, բարձր կուրսեցիները գրում էին ու ներկայացնում էին որպես իրենց կատարած աշխատանք։ Որպես հայտնի սոցիալական ցանց Facebook-ում մեր ասոցիացիայի like page-ը բացվեց, որը երևի ամենամեծ տարածում ունեցավ, ամենաշատը էրգոթերապիայի մասին մարդկանց հայտնեց։ Եթե ինտերնետը չլիներ, երբ ինչ-որ պլակատ էի սարքելու, գրելու էի էրգոթերապիան գոյություն ունի ու քաղաքով ման գայի։ Լուսավորություն բավական երկար ժամանակ է, որ չուներ գյուղը։ Վերջին անգամ լուսավորություն երևի 90-ականներից հետո չի եղել։ Ու հիմա իմ թաղամասը երևի 80%-ով լուսավորված է։ Կենտրոնական փողոցներն ու ամենակարևորը մայրուղին կանգ առնելով լուսավորված են։ Ամենավտանգավոր հատվածներն էին դրանք։ Հայոհանես տղան եկավ, այնպես փողոցներին լուսավորությունը երփալիների, ես էլ արդեն ջղայնացած այս, չգիտեմ ինչ լինում է, ժեկի աշխատողի պես վազում եմ ինձ, ասենք ձյունա գալիս փողոցում, բայց երբ են գալիս մաքրում ձյունը, այդ արդեն հասել է այն սահմանը, որ նյարդայնացնում է, ջղայնացած ասցի է, թողնեմ ամեն ինչ, գամ ես դիմացի հարևանի տունը առնեմ, գյուղապետարան դարձնեմ, գյուղի ամենը փոխեմ, ընդամենը երկու ժամ էր անցել, բոլորն այդ մասն էին խոսում, դիմացի հարևանի քինը ասում է, ճիշտ է, որ մեր կպած տունը պիտի առնեի, քաղաքապետարան սարքի, գյուղի ամենը ծմակուտ դնենք, այդ ասել էին, ասած գյուղի ամենը լավը չի է, ու ես զարմացել էի մարդիկ ոնց են կարողացել, որ պահի տակ հորինած հումոր էր դրան հավատալ, հետո մի բան մեջ հասկացա, որ եթե մարդը հավատում է այդ դրիվ անիրական բանին, որ հիմք չունի, չէր կարող ունենա, նշանակում որ մարդը ավելի լուրջ բաների կարա հավատա, այդ ռեսուրսը պետք է օգտագործել մարդու հավատալու։ Զանգում են մեզ կամ մեյլով գրում են, ասում են, գիտեք, ասենք մեր երեխան էս ինչ խնդիր ունի, թեկուզ ինչ-որ խորհրդատվության կարգով մենք իրենց նամակով պատասխանում ենք, որ այս փորձեք այս անել կամ այն մյուսը անել։ Մարդիկ, որ տեսնում են ինչ-որ աշխատանք է կատարվում, այսինքն մի տեղում կանգնած չես, արդեն հետաքրքրվում են։ Ես անում եմ ոչ թե ինչ-որ կիսանդրու կամ արձանի արժանանալու համար, այլ անում եմ ուղակի իմ համար, ուղակի իմ և իմ շրջապատի մարդկանց համար։ Ուզում եմ ու աշխատում եմ այն ուղղությամբ, որ իմ մասնագիտությունը ճանաչելի լինի, որ ասեն, ոնց է ատամնաբուժին, ասեն, ես ատամնաբուժ եմ ու գիտեն, ասեմ, ես էրգոթերապևտ եմ, ու իմանան, թե ինչ մեծ դեր ունեմ ֆիզիկական կամ մտավոր խնդիրներ ունեցող անձանց կյանքում, թե ինչ հնարավորություններ ունեմ իրենց օգնելու։